Փառք Հիսուսին։ Մենք նորից այսօր եթերում են, ենք, ենքը կկիսվենք ու այդ Աստծո խոսքից։ Ես շատ ուրախ եմ, որ կարող եմ ծառայել Աստծո խոսքով, որպես եղբայրքես, որպես հովիվ ծառայող։ Սիրելինես, աչուրային խոսքը ուզում եմ վերնագրելեմ այսպես՝ ապավինում ես Աստծուն։ Արդյոք գիտես ոնց են ապավինում Աստծուն։ Գիտեք, շատեր են ասում՝ փառք Աստծո ունի, հույս աստվածա իմ ապավեն աստվածա։ Սիրելինես, ասեմ ձեզ Երմիայի 17-ի 5-ից մի տեղ կկարդամ ու մենք էսօր կնայենք։ Այսպես է ասում Տերը, անիցիալ լինի այն մարդը, որ մարտին է ապավինում եւ մարմինն իրան բազուկե շինում եւ իր սրտով խոտորում Տերից։ Նա մոշենի պես կլինի անապատումը եւ պիտի բարիկ եկա ժամանակ չտեսնի եւ պիտի բնակվի անապատի արևած տեղերում, աղի եւ ան բնակ երկրում։ Օրտնյալին այն մարթը որ ծիրոջն է ապավինում եւ թերը նրա հույսն է նա նման կլինի մի цаրի որ տնկված է ջրերի մոտ նա իր արմատները կգծի գետի մոտ եւ չի տեսնի տակութիւն եկած ժամանակը այլ նրա տերեւը կանաչ կլինի եւ երաշտ տարինեն նա չի վախենա եւ չի դաթարի պատուղտալուց Սելիաստո ժողովուրդը աստվածաշունչը ասում է անիցիալա որը հույսը դնում է մարթու վրա Սելի եղբայր ու քույր դուել դրա մասին լավ գիտես ընդհանրապես բացի աստուց ինչի վրա հույս ես դնում ստեղծված բաների հույս տնելը անեցք Անេះ կդանա չի որ իշուր դիվա հարվելու մասին ասա խոսքը այլ պակասություն կունենաս գրված անապատի չոր տեղերում կմնաքվես ով որ իր հույսը դնում է իր armeni վրա իր bazooki վրա ա գրված է նույնս տիրոջից կխոտորվես գիտեք աստծու այդ ապավով ապրելու ն քայլերից մեկը նայ է որ դու միշտ աստծուն ապավինես Ու դեք ասում եք որ հույսը մակո բազուկի վրա է ոչ թե աստծո բազուկի վրա։ Եթե հույսը դ քո հնարավորությունների վրա է, գիտեք, իջ գրած ես մի օր քhotite ես տիրոջից։ Բայց դուի կապ չունիջ մասնագիտություն ես, ինչքան ուժեղ ես, ինչքան ֆիզիկապես ես ուժեղ, ինչքան կրթված ես, ինչքան մտավոր զարգացած ես կամ հոգևոր ուժեղ ես, ես ասեմ քեզ, դու men կարիք ունենք միշտ աստծո ապավինելու։ Ու դրված է որ անապատի 4-երերում կմնաքվես։ Եթե այսօր ճորությունների մեջ ես, ես չեմ խոսում համաշխարհային ճորությունների մասին։ Եթե որ դու աստծո ցայնը չես լսում, երբ որ դու ոչ մի վերապրումներ չունես, միույսը միույսը միգուցե քեզ հարցապետալ, միգուցե հույսը դրել էիր աշխատավարձների վրա, հույսը դրել էիր միշտ քոտեղը մեկ աղөтի, հույսը դրել էիր քո մարդու կարդան դու հավես չունես կարդաս կամ էլ Ու քարած հնարավորությունը ես կարդալու աստվածաշունչ, հնարավորությունս աղոթելու, բայց չես անում։ Ես նա աս մասին չեմ խոսում, ովքեր Հիվանդեն աչկերը չի տեսնում։ Ոչ, ես խոսում եմ մարդկանց մասին, որոնք կարան կարթան, կարան աղոթեն, կարան աստուոմալ բանանեն, բայց չեն անում։ Սիրելն ես աս մարդիկ անապատում կբնակվեն։ Անապատի նույնիսկ աիրված տեղերում աղի ու եւ անբնակ։ Հետո շարունակում օրթնյալ է այն մարդը, որ ծիրոճն է ապավինում եւ տերը նրա հույսն է։ Գիտեք հույսն ոապավենը իրարից անբաժանելի մաս է։ Հնարավոր չի դու աստղնաբան լես, բայց հույսը դ բարեկամի վրա է, աստղնաբանը հույսը շուտ մարթու վրա է։ Գիտեք հույսը մի հատ օտյալի վրա է։ Ո՞րն իրենից հույսն էլ պետք աստծո վրա լինի։ Չերևացող աստծո վրա։ Ու գիտեք շատերն են ասում, ապավինում եմ աստծուն, այստեղ մի հատ բանաձևիպես բանա տալիս։ Ո՞նց են ապավինում աստծուն։ Ընթերցես ո՞նց կարելի ապավինել։ Գիտեք խոսքերով չի meyen։ Մենք պետք է մեր գործողությունով ըստ աստ մեր հույսը նա է ուստի շարունակության մեջ ասում է նա նման կլնի մի ցարի որ տնկված է ջրերի մոտ նա իր արմատները կձգի գետի մոտ եւ չի տեսնի տակուսի եկա ժամանակը այլ նա տերեւը կանաչ կլինի երաշտ տարին նա չի վախենա չի դաթարի պատողտալուց գիտեք ստեղի հայեմատում ում է ցարի հետ ընդհանրապես աստվածաշունչը մեզ հայեմատում է ցարի հետ արաջի սագմոսում է խոսում որ նման կլնես ցարի որ տնկված է ջրերի գնացքում ստեղ ասում է Այ մարդը որ աստունը ապավինում, նմանը մի ցարի որ տնկված է ջրերի մոտ։ Առաջինը նա տնկված է մի տեղ որտեղ աստու ջրեր կան։ Դա խորտհապատկիր եկեցու։ Որ դու եկեցու անդամես հաստատուն, դա նման է որ դու առաջի քայլը տարել ես տնկված ես ջրերի մոտ, բայց հետո շարունակում ես։ Նա իր արմատները կծքի յետի մոտ։ Գիտեք ինչա նշանակում արմատը կծքի մոտ գետի մոտ։ Իր արմատը ջուրա մัง գալիս։ Կենթաների աղբյուրին գետնա ուզում գտնի։ Գիտեք կա ցար որ անթը ջրում են, ջրվելով է մեծանում, նորմալ է բայց զորավոր այն цаրը որ արմատը փնտրում է գիտեք արմատների վիճակը իմիջայելով ասեմ որ цаրը արմատախիլ արանés կտեսնես արմատները ախորժելի ծինունտես կчуնեն որ փայլուն են լաքապատած են ոչ արմատները կտեսնես ворթերի մեջ անց է փոշոտ հողոտ կեղտոտ երևի քարեր է պատածվել անցել օծերա շրջանց է իրենից բայց զորավոր цаրը ծար, միշտ ունի զորավոր արմատներ ու երբ որ արմատները փնտրում է կենթանի ջրին գետինա փնտրում գիտեք դա խորթա պատկերա որ այսօր կոներսով դու արարիչ աստծուն ես փնտրում լավա որ հովից խոսնես լսում լավա եղբորից աստծուց խոսքը ստացել ծառայողից բայց զորավոր է որ դու կենթանի Ախթյունին հանդիպել ես։ Արարիչ Աստծո ձայնը սկսել ես լսել, որ դու քո արմատները եթե կս դժվարություն ես անցնում միգուցե, բայց փնտրտուկդ աստված ա, հույսդ աստված ա։ Առավոտ կանող փնտրում ես իրան, դիշերը փնտրում ես, պարկելուց կնելուց մստեր խոսայիմ այդ, աստվածաշնչում ես փողվես, ամեն բանան ես, որ իրա ձայնը լսես։ Գիտեք, ժամանակներն առաջ որ նոր էին ապաշխարել, միշտ աստում էր ծառայողը, ինձ ասես, ինձ այնպես ասես, ու այի մեջն ես փափակ կար նախանձավորություն։ Դեր կլինի մի օր է Ու դիգեք, ես تنس փնտրում եի աղօթում եի Աստծուն, գիտեք, մի անգամ քնած էինք առավոտ շուտ ու ձայն լսեցի, վերկաց ջուրը փակի։ Ես մտածեցի, «Էդ ինչ ձայն է»։ Ես անթերապես Աստծուն تنس չի ճանաչում, մտածում եմ, Աստված միայն հատուկ սրբության բառեր է խոսում, հատուկ եգեացական տերմինալոգիաներ է խոսում, բայց որ վերկաց ջուրը փակի, մտածեցի, «Ինչ ձայն է»։ Գիտեք, այդ ժամանակ մեր տունը նոր էինք գնել ու վերանորոգման կարիք ուներ, մեր በዋናյում այդ դուշեվոյի տեղը բաղնիկում ջրերը որ ժամանակին բարձ բանային փակեինք լցվում էր արևանիտուն երբ որ ջրերը ժամով էին տալի ժամանակ ինձ մոտ ես պատում եմ 99-ը 8-ը ու մի հատ ցայն ես ի վեր կա ջրերը փակի արտնացած ցայն ես ի կնոր չես ասես ես դու խո ցայն տվեցի ասես չէ ասի իհարկի կնոր ցայն չէ բայց ցայն ես ի նորից որոշեցի կնեմ նորից մի հատ ցայն վերкат ջրերը փակի ու գիտեք նորից որոշեցի չարտնանամ ոնցամ մի ժամ եկել տեսնեմ արևանները տակի եկել են դուրս ծეცում են ասում են շուտ ара ջրերը լցվել է մեր գոքին տեսա որ ջրերը լցվել է այդ հատակից այդ հատակի կույտները չեն աշխատում հարավաներին ջրել ենք լավ իհարկե մենք հետո ծածած ծածերը վերանորոգեցինք միուսը բայց այնքան էի ուրախացել այդ հանգամանքի մեջ ոչ թե որ ջրերը լցրել էին հարավանի գոքին այլ որ տերը խոսացի մեծ վերկացի ջրուփակի աստված այսօր քո տանտերն է նա հսկում է քո կյանքը նա ասում որ դու գիտես ինչ ուրախալ ես նրա ձայնին բայց գիտեք երբոր մենք չենք քնտրում նրան Եվ չենք հասկանում, գիտես, մենք դառնում ենք այդպես մարդ, որը դե ի՞նչ կարա ողորմի մի, մի կերպ խոսա, բայց կարող չհասկանանք էլ ጢրոջը։ Այնքան հարցեր ա եղել մենք սխալների գնալուց առաջ, մի հատ միտք ենք ունեցել, որ մի արա, մի գնան դեպ, հետո արե վերջացրել ենք, ասենք, ախրտերը ասեց, չի ո՞նց չլսեցինք։ Ու գիտեք, ստեղ կարևորա, որ մենք այդ արմատը կպնի գետին, երբ որ դու գետերի մոտ գնացել ես, գետի մոտի տնկված ծառը շատ զորավոր է։ Անհենց զորությունն է այդ ծառը, հապարտա նույնիսկ երաշտ լինի իրան ընդհանրապես չի լե հետաքրքրում անձրև կլինի թե չի լինի որտեղ ինքը ներսից ջուր ունի Այն մարդը, որ Աստուծայինը լսում է ներսից, Աստուծո վերապրումներ ունի, իր արմատները կբծրել Աստուն, իր ընդհանրապես չի աթը, աշխարհը ոնց շուրրա գալի, խավարում ինչա շուր գալի, իակ է սիրտը ցավում է, բայց քեզ չի կպնում, որտեվ դու մնում ես կանաչ, ուրախ, ապահով, որտեվ տերը քո հետ է, որտեվ Տերը քեզ օգնում է, որտեվ դու յանգտել ես, դու նման ես ծառի, որ փորփրել փո է, ասենք ուժ դժվար, արմատները ճմրվելով, ճմրտվելով, դժվարությունով, բայց հասել է գետին։ Ուի փոքր հասել է գետին, այնքան լավ ազգում իրան, ապա հովազգում, որ Աստված իրան օգնում է։ Աստված վերապրումներ ունի Աստուծոց։ Զենես, այնքան իրավիճակներ ա եղը, որ շատ դժվարության մեջ սկսել եմ աղոթել, փնտրել մեկի մի ձայն, մի վախեցիր, կանցնես ես իրավիճակը։ Մի վախեցիր, կանցնես ես իրավիճակը։ Սիրելես դու մի Աստծու ես ճաշտում, որ անհնարին իրավիճակներում կարա ճանապարհ բացի քուես։ Ան դժվար, ան անելանելի իրավիճակներից քես կոկնի ու կբարձացնի։ Այսօր ժամանակն ասելն է, որ մենք ոչ թե արտակին հանգամանքները մեզ ուրախացնի, գիտեք, արտակին հանգամանքներไม่มี չի որ արևոտ եղանակա,ไม่มี չի որ լավ անձրև կա, կա ժամանակ փոթորիկների, կա ժամանակ երկրաշարժերի կա ծմերվա փոթորիկ ցուրտ, ահա որ կարկուտների, բայց երբոր դու ներսից կյանք ունես, ինչքան էլ երաշտ լինի, ինչքան էլ անապատ լինի, ասում ես ժամանակ էլ պատուխ կբերի, ինչքան էլ չորություն, գիտեք, հետո չնշարունակությանն ճասումա Նայր արմատները գծի գզգ, գծի յետի մոտ եւ չի տեսնի ցակցություն եկած ժամանակը այլ նրա տարերները կանաչ կլննա երաշտարին չի վախենա չի դատարի պատուղտալուց serializer-merserunները սա խոսում է պատուղներից տարերներից դա նմանա ճուղերի մեծերուններին որ մեր ընտանեկներին մեքսավորացնում են որ մենք միասին պետք կաղոթենք մեր նպատակն աստվածաշունչի ճան <skr -i> խորանան քարթանք մեր նպատակն աստում փնտրենք մեր երեխաները պետք է մտնեն ինչ-որ երիտասարդական մանկական ինչ-որ աղօթների փառաբանության մեջ անմասն չլինեն չլ աստոգործից մեր նպատակն է որ երեխաները մեծամար աղօթեն ոչ թե միշտ մենք իրենց համար աղօթենք սովորացնենք իրենց մանուկ հասակից որ իրանք ծերացած էլ չհեռանան այդ ճանապարից ու գրված է խոսենունները նույնպես պտուղները ծառիտերևները դա կանաչ կմնա դու ապահով կլինես serials եթե մեր երեխաները լավ վիճակում չլինի մենք ապահով չենք զգամés մենք երջանիկը Արակացում գրված է արակացի երրորդ գլխում, որ Աստուծ pinned բռնողին աստված երջանի կանի։ Իրը խոսքից pinned դեք, ես Աստվածը չկարել է երկու մատով բռնել։ Կարելի է 2-0 բռնել, կարելի է այդպես pinned բռնել, բայց կարելի է աստվածաշունչը դնել սրտի մեջ։ Փոխաբերական իմաստով, երբ որ դնես քո սրտի մեջ, իմացի դու օրթնված կլնես։ Գիտեք, կոմունիստական ժամանակներ է եղել կամ մուսուլմանական ժամանակներ, որ Աստվածաշունչը վերցրել են, վերցրել են ու կործանել են ու մի օր մեկ աղոթիածը Տեր Աստված որտե պահեմ Աստվածաշունչը որგან ճգտնեն Աստված դեկ ինչ ասի distrted մեջ այս խոսքերը distrted մեջ ամեն օր ողքո համար գիտեք դառնա մարզանքիպես Աստվածաշունչը ասեմ ձեր անձերը վարժեցրեք մարմիններդ վարժեցրեք Աստվածապաշտության երբ որ դու վարժեցնում ես մի օր 5 օր 10 օր մի տարի ու գիտես դեսնում ես հոգյանքի ոչնա դառնում այդպես դու ամեն օր Աստծուն ենս փնտրում ամեն օր իրանես աղակում ամեն օրս մտեր օկներից Եթե գեծ մեծ եղբայր ընկեր ունեմ, ինկեր եկեղեցու ընկերներից, եղբայրներից, բայց գիտեք նա տարիքը 50-ած է։ Երբ որ ինձ հարցալինում ասում է, գնամ հայրիկի հետ որոշում կայացնեմ։ Ու մի օր մեքենա վաճառելուց ասում է, իրան ասում են, «Էս գնով կտասքը կա կգնենք ու մեքենան, ասում է, գնամ հորսը ճշտեմ»։ Մտածում եմ, դու 50-ած մարդ ես, գնում ես միջիվում պապայից ես հարցնում։ Ասում է, հա միջիվում պապայից չարցնեմ, ի՞նչ անի։ Գαλλիս է յեցնային հոր մոտ։ Ի Իս մեքինանից գնով վաճառեմ թե չվաճառեմ։ Գիտեք, Աստունդուրը ա գալի որ ամեն բան գնաս, հարցնես իրան։ Մենք թվումա մենք ամեն ինչ գիտենք։ Մենակ Աստվա ջան դու փողը դուր, մենաս ասես գիտենք, ոչ, մենք իմաստության կարիք ունենք։ Մենք կենթանի հանդիպման կարիք ունենք։ Նա գալիքը գիտի։ Նա ամեն բան գիտի։ Գիտեք, ընդհանրապես մարդիկ ծնողներ ասում են, լսի ծնողից, ծնողըդ փորձ ունի 50 տարվա, 70 տարվա, բայց եկեք լսենք մեր ծնողի, որը հավիտենական փորձ ունի որը չի ուզում որ կո ոդկը քարին կպնի որ նա պահում է հրեշտակների նրա մալաքիես պահեն երբ որ հավիտենական աստում մենք լսենք դասկանակ որ մեջ մեջ բնավորություններ կա որ մեզ ու կորցանի մեր մեջ բնավորություններ կա որ մենք շտապում ենք եւ այլն ու այսօր եկեք այդ աստուն մեր տիրոջը լսենք մեր տիրոջը վստահ ենք մեր տիրոջը ամեն باندې փորձ փորձառու աստուն դիմենք տեր օգնի մեզ տեր պահի մեզ անորոշություն այս չգիտեմ որ այս քայլ անեմ ես գործը սկսեմ սենց անեմ ո՞նց խոսամ Գիտեք ավելին ասեմ, երբ որ դու քո երեխայի հետ ուզում ես խոսաս ու բան չի փոխվում, ժամանակն է որ դու աղոթես որ Տերը խոսա քո երեխայի հետ։ Երբ որ Տերը խոսա իրավիճակներ կփոխվի։ Զորավոր է ինձ երբ որ իմ համար Տերն է խոսում ուրիշի հետ, երբ որ իմ ընտանիքում իրավիճակ փոխվելու համար, գիտեք շատ անգամ ծնողը որ խոսում է, ծնողը արդեն ոնց որ հոգնածնող բաներ խոսա, երեխաները արդեն գիտեն ինչ է խոսալու, բայց երբ որ աղոթում ես Տերն է խոսում ընտանիքիդ հետ, երեխաններիդ հետ, կնոջդ հետ իրավիճակներն է սկսում փոխվել։ Ես շատ դեպքեր եմ նսած որ ամուսինը կնոջը ծեծել է, գին աղոթել է ու ամուսնու հետ աստված խոսածել է, այդ օրվանից ամուսինը երկյուղով ծիրոջ կնոջ շատ սիրում ու ապաշտում է, պատվում է, գդերեք, ապաշտում աստցուն։ Ու գիտեք նույնպես երեխաները, սղալ ճանապարի սղալ ինտերակցիան մեջ ծնողը հերսոթվում է, ջղանանում է, բարկանում է, ու զուտ գොරալով խոսա, բայց դա պատող չի ելում, բայց երիկա որ դու խնդրես արարիչին, նրան ջրերից կպած ըննես, աս նա թըն փոխում է իր կյանքը նրա խոսքը զորություն ունի շատ անգամ մենք, մենք նրա խոսքը իմանալով չեն կարողամ հասկանանք ժամանակը միաբանվենք բայց երբ որ նա ախոսում քո երախոհիդ իրա վիճակները փոխվում ես էսօր ուզում եմ քեզ մի հատ խորուր տամ սիրելիս նրա ջրից մի երացի բաներ կա դու լուրྨնա քնծի որ տերը խոսակ համուսնուհիդ քո կնոջի քո երախաների հետ քո ղեկավարների հետ քո աշխատանքային անկերների հետ եկեղեցու անդամների եղբայրների հետ գիտես ինչ իրա վիճակները էդ կփոխվի Ոն դիմես թոթերը իմ ու քո հետ խոսա մեր ընտանիքների համար մեր ծառայության նո աշխատանքի համար երբ որ տերնա խոսում էս այդ ինչ որ բանա փոխվում գիտեք այնքան դպրոցից կսած ուսուցիչները դաստիարակում են մարտի հոգնել են ուսուցիչներից մարտի հոգնել են ծնողների դաստիարակությունից բայց մարտի երբեք չեն կարա հոգնել ու փախնեն աստծո դաստիարակությունից աստծո կամքից հերիք աստված խոսա աստված գիտի ի՞նչ խոսա որ ժամանակ խոսա ու ո՞նց սիրով մոտենա ու մեր կյանքերն ու սրտերը սկսում փոխվել Մենք չենք կարա սրտերը փոխենք, մենք չենք կարա մարդկանց իրավիճակները փոխենք, բայց երբ որ Աստված-ը խոսում, Աստված սրտերին կտնում է, ամեն բան սկսում է փոխվել։ Սերիզմում աղօթքան եմ քո համար, որpիսի դու ամեն ժամանակ աղակեսիրան, ինքը լսում է, իրական ջարթաների աղօթքն ինք է, ինքը ուզում է ընկերանալ քո այդ մտերմանա, ինքը ուզում է ամեն ոպելնի քո այդ ամեն ժամանակ, ոնց դու առաջ ջրի հացի չես պատկերացնում, այդպես չպատկերացնես քո կյանքը առանց Աստծո։ Հայր աղօթում եմ այս դիտողներին, Ովքեր դիտում են տեր մարդիկ, որ Ձեզ քեզ չեն ճանաչում, Դի աղոթում են բոլորի համար, որ նրանք ամեն ժամանակ մոտենան քեզ, ամեն ժամանակ քեզ կանչեն, իրան սրտում Տերը ընդունեն, եթե դեր չեն ընդունել։ Տերից եթե դեր իսուսը կո Տերը չի, խնդրի իսուսին, ասա Հիսուս դարձին Տերը։ Ու նա կդառնա ու փնտրի նրան ամեն օր աղոթի, խոս կարդա, եկեղեցու ժողովրդի այդ շփվի կտեսնես։ Նա կդառնա կո ապավենը, ու իրական ու ապավինությունը դ կլիննա, ու երկինքը դրա մասին կը ըկայի։ Փառք Հիսուսին։ Ես ուրախ եմ, որ այսօր բայց կարճ խոսքով կարողացա քեզ ինչ-որ բանով խորուր տամ օգտակար լինեմ։ Աստված օրդի ձեզ։